Ոստիկանության համայն համագործակցությունը շարունակվում է հանդիպում Լոռու մարզպետարանում փող մարզպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություններ է անցկացրել Ստեփանավան և Տաշիր համայնքներում։ Ներկան եղել երկու տարածաշրջաններից համայնքապետեր։ Օրակարգի գլխավոր հարցը սեփական եկամուտների հավաքագրումն է։ Ընթացքի մեջ է ավակ շաբաթը։ Կիրակի հայ առաքելական եկեղեցին կտոնի Սուրբ Սատիկը։ Դյուտո մարզաձևով Լոռու մարզում զբաղվում են 40 տարի շարունակ։ Մարզաձևի հիմնադրման 40-ամյակի կապակցությամբ պատանեկան բացառաշնություն է անցկացվել։ Կանանց միամսյակը շարունակվում է, ովա շնորհավորանքը Լոռու մարզպետարանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանից, օրվա կինը՝ Ռիփսի Մերշահինյան։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, ոստիկանություն համայնք փոխհամագործակցությունն ամրապնդելու նպատակով Լոռու մարզպետարանում տեղի ունեցել հանդիպում ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի ծառայության գծով տեղակալ փոխգնդապետ Արամ Կարապետյանի ու մարզպետարանի աշխատակազմի ներկայացուցիչների, ինչպես նաև Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցների միջև։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանություն իր աշխատանքներն ավելի արդյունավետ դարձնելու համար համայնքներում ձևավորել է խորհուրդված անդամները տվյալ համայնքի խնդիրներին քաջատեղյական ձիքեր։ Նրանք առկա խնդիրները դիմում զեկուցագրով ներկայացնում են համայնքի տեսուչներին, ովքեր էլ իրենց հերթին ոստիկանության Լոռու մարզային վարչությանը։ Այս մասին նշեց ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի ծառայության գծով տեղակալ փոխգնդապետ Արամ Կարապետյանը։ Նախորդ հանդիպումների արդյունքում զգալի հաջողություններ արդեն գրանցվել են։ Փոխգնդապետը բարձրաձայնեց դրանց մասին։ Առողջարանի հետ կապված ընդեղ գիշերային ժամերին ինչ չէ, նաև ցերեկը ցափառողշների հետ կապված, աղբահանության հետ կապված, ես նշեցի նաև եղել են հարցեր կապված էլեկտրաէներգիայի դեպի մասնաճյուղի, էլ ցանցի հետ կապված, լոռու ջերմուղի հետ կապված, այնք մեզ մոտ նշված համապատասխան գրություններ, երբ որ այդ համայնքային խորհրդների ժամանակ քաղաքացին նման հարցեր բարձրացում ենք, պարտադիր մենք համապատասխան պաշտոնական գրությամբ դիմում ենք տվյալ գերատեսչության կամ հիմնարկի ձեռնարկության ղեկավարին այդ հարցի ուղղությամբ որևէ լուծում տալու համար և ստանում ենք պատասխան, ինչ օրս մենք բացասական պատասխան չենք ստացել, բոլոր պատասխանները եղել են, որ տվյալ աշխատանքը կատարված է, քաղաքացին բավարարված է մնացել։ Համագործակցությունը կարևորեց նաև Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Վալերի Խաչատրյանը։ Նրա խոսքով ոստիկանություն համայնքներ համագործակցության արդյունքում ոստիկանությունը հաջողություններ է գրանցում առկա խնդիրների լուծման ու հանցագործությունների կանխարգելման գործում։ Ներկաները հարցեր ուղղեցին համայնքային ոստիկանների գործունեության, քաղաքի որոշ հատվածներում երթևեկության կարգավորման, փողոցային առևտրի կարգավորման, չնախատեսված վայրերում շինարական աղբի կուտակման ցույցների տեղադրման անհրաժեշտության եւ այլ հարցերի վերաբերյալ։ Յուրաքանչյուր բարձրացված հարցի վերաբերյալ մեզ մոտ կատարման նշում, հետո ուղղական ենք լինում հնարավոր լուծում տանք։ Մենք ամեն պարագայում փորձում ենք յուրաքանչյուր գործողություն, երբ որ կատարում, դա լին դրանով կանխվի որևէ իրավախախտում կամ մենք կարողանանք ի հայտ բերենք իրավախախտում ծնող պատճառները, որպեսզի հետո դրանք կարողանանք վերացնենք խուսափելով ավելի ծանր դեպքերից։ Դրանով կանխվի որևէ իրավախախտում կամ մենք կարողանանք ի հայտ բերենք իրավախախտում ծնող պատճառները, որպեսզի հետո դրանք կարողանանք վերացնենք խուսափելով ավելի ծանր դեպքերից։ Արամ Կարապետյանը հույս հայտնեց նաև, որ պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների հետ գործնական հարաբերությունները հետագայում էլ ավելի կընդլայնվեն և կամրապնդվեն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Փողմարզպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություններ է անցկացրել Ստեփանավան և Տաշիր համայնքներում, ներկային եղել երկու տարածաշրջաններից համայնքապետեր։ Օրակարգի գլխավոր հարցը սեփական եկամուտների հավաքագրումն է, այս և այլ հարցերի մասին տեսանյութում։ Ստեփանավան և Տաշիր քաղաքներում Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանն արտագնա խորհրդակցություններ անցկացրեց տարածաշրջանների համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Քննարկվեցին համայնքների սեփական եկամուտների հավաքագրման առնչվող հարցեր։ Բադոյանը նշեց, որ երամսյակի ավարտին համայնքների ղեկավարները պետք է առավել հետևողական աշխատանքներ տանեն և ապահովեն հավաքագրման բարձր ցուցանիշներ։ Քննարկման էր նաև պետական աջակցությամբ գյուղացիական տնտեսություններին տրվող ազոտական պարտանյութերի և սերմացուի գումարների գնացման, ինչպես նաև վերջիններից բաշխման գործընթացը։ Տիգրան Բադոյանը ներկայացրեց մարզպետի հստակ հանձնարականը, պարտանյութն ու սերմացուն կբաշխվեն այն համայնքներում, որտեղ գումարներն ամբողջությամբ հավաքագրված կլինեն։ Վերջին օրերին հաճախակի գրանցվող անտարային հրդեհների կանխարգելման խնդիրը եւս օրակարգային էր։ Փողմարզպետը գյուղապետերին հորդորեց առավել զգոն լինել, իսկ հնարավոր հրդեհների դեպքում աջակցություն ցուցաբերել հրդեհաշիջման աշխատանքներին։ Պարտադիր մենք հնարավոր ենք ուտա ձեր հետ խոսալ, ցանկացած նման դեպքում
ամեն ձևի կանգնեք անտառի հետ սեր համագործակցեք անտարտնտեսության հետ, որտեղ տենց խնդիր կա իրականում մարզում, չեմ ասում ձեզնից մեկի հետ։ Քննարկվեցին հայ առաքելական եկեղեցու, ինչպես նաև էկոնոմիկայի նախարարության փոքր և միջին ձեռնարկատիրության ազգային կենտրոնի հետ համագործակցության առնչվող մի շարք այլ հարցեր։ Համայդ Կապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ստեփան Ավան, Տաշիր։ Ընթացքի մաչի ավագ շաբաթը Կիրակի հայ առաքելական եկեղեցին կտոնի Սուրբ Զատիկը անդրադարձը Անի Հարությունյանից։ Մեծ պահքի վերջին շաբաթը անվանվում է ավագ շաբաթ կամ չարչարանց շաբաթ։ Շաբաթվա յուրաքանչյուր օրը ներկայացնում է Փրկչի, Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերը և հավատացյալներին մոտեցնում է Տերունական Սուրբ Հարությանը։ Ավագ երկու շաբթին անպտուղ թզենու առաքի հիշատակության օրն է։ Ավագ երեք շաբթին 10 կույսերի առաքի հիշատակության օրն է։ Ավագ 4 շաբթին Հիսուսի մատնության և Բեթանիայում օծման հիշատակության օրն է։ Ավագ 5 շաբթին Քրիստոսի կողմից հաղորդության խորհրդի հաստատման հիշատակությունն է։ Այսօր առավոտյան ժամերգությունից անմիջապես հետո կատարվում է ապաշխարող կարգ, որի ընթացքում արձակում է տրվում պահեցողության մեջ գտնվողներին։ Նրանք, ովքեր պահքը պահում են ամբողջապես, պարտադիր պետք է ներկալինեն այս կարգին։ Նույն օրերի հիշատակ Սուրբ Հաղորդության խորհրդի հաստատման Սուրբ Պատարագ է մատուցվում։ Միջօրեին կատարվում է ոտնլվայի կարգ։ Ավագուրպատը տիրոջ չարչարանքների խաչելության և թաղման հիշատակությունն է։ Ծիսակարգը սկսվում է դեռ 5 շաբթի երեկոյից, երբ փակվում են խորանի վարագույրները և կատարում խավարման կարգ՝ ի հիշատակ Քրիստոսի մատնության և չարչարանքների։ Ուրպատ օրը ժամը 12-ին կատարվում է Քրիստոսի խաչելության կարգ, երեկոյան՝ թաղման կարգ։ Ավագ շաբաթը Սուրբ Հարության ճրագալույցն է, նախատոնակը։ Երեկոյան բացվում են խորանների վարագույրները և Սուրբ Հարության ավետիսով պատարագ է մատուցվում բոլոր եկեղեցիներում։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տերվահան Քահանա-Ազարյանը ուրախությամբ նշում է. «Արդեն շատ շատերն են ձգտում ճշմարտորեն պահել 40-օրյա պահքը»։ Սկսի շաբաթը գործերտը մեզ ուղղորդում է մտորելու լրջագույնը, թե ինչ են կանում և ուր են գնում, մենք ինչով ենք փրկագնված ամենակարևորը։ Այդ մեր փրկագնվածության արժեքն է արտացում, թե որ արդար մեկի, իսկ այդ արդարն Աստված ինքն է, որ իր արյունն է թափել յուրաքանչյուրիս համար, մենք գնված ենք, այլևս մենք ծախու ենք առնվել իր կողմից, հետևաբար մենք պիտի կարողանանք մեծ ծառայության գինը բերել Աստծուն, որովհետև նա մեզ առել է իր արյունով։ Եվ այդ ծառայության իմաստի մեջ է հիմնականում ամեն բան առաջնորդվում, որն էլ և ավելի շատ մենք արարողակարգերի միջոցով և վարչապետ կրկին հիշում ենք և առաջնորդվում։ Աստված մեզ համար սահման է դրել, որ կարողանանք իրեն մոտենալ։ Այսինքն մի հնարավորություն է տվել Աստված պահքի միջոցով, որովհետև մենք նախահոր գործած չարիքի պատճառով մեր երկի մեղքերը մաքրելու հնարավորություն ունենանք, և սա քայլ է, պարտապես պահքի միջոցով հիշել, որ մենք գերակրի միջոցով է, որ մեղք ենք գործել Աստծո չարիք պատճառը։ Աստված ասել է, չուտես, մենք գերել ենք։ Հիմա դրա համար Աստված սահմանը դրել չուտելու միջոցով, որոշակի սահմաններ պահպանել և Աստուն հավատարիմ լինելու խնդիրներում։ Դրա համար էլ հիմնականում պահքի խնդիրը, և ուրախալինն է, որ կարծես թե հենց այդ դիտակցությունը սկսում է աճել, և որքան շատ աճի, որքան հաստատում ունաստա, այնքան կյանքը շատ կարգավոր է։ Սուրբ Զատիկին հայոց եկեղեցու հետևորդ քրիստոնյաները միմյանց ողջունում են Քրիստոս հարյավի մեռելոց ավետիսով և ստանում են օրնյալ է հարությունը Քրիստոսի պատասխանը։ Անի Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Հիմա օրվա արտակարգ դեպքերի մասին հաջորդիվ 911-ի այսօրվա օրագիրն է։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի և պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Բարի երեկո Աստղիկ, խնդրեմ ներկայացրեք, ինչ բնույթ է հեռախոսազանգեր եք ստացել և ինչպիսին է իրավիճակը մարզում։ Բայ երեկո, հերթապահության ընթացքում ստացվել է մոտ 185 հեռախոսազանգ, բացի տեղեկատվական և խորհրդատվական բնույթի հեռախոսազանգերից, մեզ մոտ գրանցվել է մեկ կենցաղային բնույթի կանչ Վանաձոր քաղաքում։ Որքան ժամանակում է սպասարկվել կանչը։ Ահազանգի գրանցման պահից մինչև դեպքի լիարժեք սպասարկումը տևել է մոտ 25 րոպե։ Ինչ կասեք խորհրդատվական և տեղեկատվական բնույթի հեռախոսազանգերի մասին։ Տեղեկատվական բնույթի հեռախոսազանգերը հիմնականում առնչվում էին ավտոճանապարհների անցանելիությանը, ինչպես նաև Ստեփան Ցմինդա Լարս ավտոճանապարհի անցանելիությանը։ Իսկ խորհրդատվական բնույթի հեռախոսազանգերի առումով նշեմ, ստացել ենք այսօր մեկ հեռախոսազանգ, քաղաքացին զանգարել էր խիստ հուզված, երեխան պատահաբար կոտրել, վնասել էր ճերմաչափը և նա չգիտեր ինչպես վարվել սնդիկի
հետ։ Նրան տրամադրվել է համապատասխան խորհրդատվություն, նշեմ մի քանիսը, հարգելի քաղաքացիներ, նման դեպքերում հարկավոր է անմիջապես հագնել դիմակ, ռետինե ձեռնոցներ, եթե սենյակում կա կենդանի կամ երեխա, անմիջապես նրան դուրս բերել, որտեվ սնդիկից նման դեպքում հնարավոր է, որ շնչուղիները վնասվեն, շնչառական օրգանները։ Միջանցիկ քամի ստեղծել չի կարելի, բայց կարող եք սենյակը օդափոխել ներարկիչի օգնությամբ կամ որևէ թիթեղի օգնությամբ, հարկավոր է հավաքել սնդիկը և լցնել սառը ջրով տարայի մեջ, տարան հարկավոր է փակել և դնել աղբաշխի մեջ, ոչ տան, կենցաղային աղբի մեջ չի կարելի դնել, որտև դա նույնպես հնարավոր է, որ ընկնի երեխաների ձեռքը։ Շնորհակալություն, եղանակի մասին ինչ կասեք։ Եղանակի առումով նշեմ, որ ըստ հիդրոմետ ծառայության օդերութաբանության տվյալների սպասվում է ջերմաստիճանի բարձրացում, և ուզում եմ մեր քաղաքացիների ուշադրությանը ներկայացնել նաև այն, որ ըստ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օդերութաբանության կենտրոնից ստացված տեղեկատվության, լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը տեղեկացնում է, որ սույն թվականի մարտի 23-ից մինչև մարտի 25-ը օդի ջերմաստիճանը կտրուկ կփոխվի, այն կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Նկատելի բարձրացումը տեղի կունենա հատկապես լոռու, Տավուշի և Սյունիքի մարզերում։ Ջերմաստիճանի կտրուկ բարձրացման և հորդարատ անձրևների հետևանքով հնարավոր է լոռու մարզի դեպետ և Փամպա գետերի մերձափնյա հատվածներում տեղի ունենա հեղեղումներ։ Եթե մերձափնյա հատվածներում կան բնակելի տներ, բնակիչներին խորհուրդ է տրվում հեղեղումների դեպքում ձեռնարկել համապատասխան քայլեր։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ արտակարգ դեպքերում ձեր փրկության հեռախոսահամարն է 911, լոռու մարզից հնչած զանգերը միանգամից փոխանցում են լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ջյուտոմ մարզաձևով լոռու մարզում զբաղվում են 40 տարի շարունակ։ Մարզաձևի հիմնադրման 40-ամյակի կապակցությամբ պատանեկան բաց առաջնություն է անցկացվել։ Մանրամասները Հերմինե Յավրյանի տեսանյութում։ Հայաստան մարզական միության Վանաձորի մարզապալատում հանդիսավոր պահ է Ստեփան Սարգսյանի անվան համալիր մարզապալատեն մուտք գործում պատանի ջյուդոիստները։ Միմյան ձեռք սեղմում ու շնորհավորում են երիտասարդ ու ավագ սերնդի ներկայացուցիչները։ Առիթը ավելի քան հուզիչ է, օրը պատմական։ Ուղիղ 40 տարի առաջ լոռու մարզում հիմնադրվեց այս մարզաձևը, իսկ այսօր հպարտանալու առիթները բազմաթիվ են, և այս ամենը վաստակավոր մարզիչների կամքի ու եռանդի շնորհիվ։ Այսօր նրանց մասին իրենց խոսքում հիշատակեցին միջոցառման բոլոր մասնակիցները։ Այն սկսվեց հենց այս մարզադպրոցից, մարզիչ Սարիբեկ Ավետյանի ղեկավարությամբ, որը կարճ ժամանակամիջոցում համալրեց խմբերը, սկսեց քրտնաջան մարզումները և որոշ ժամանակ անց արդեն հրաշալիները հաղթանակներ էին տոնում հանրապետության և միջազգային մրցումներում։ Շարունակվեցին հաղթանակները, հրաշալիներից շատերը դարձան մարզիչներ, որոնք այսօր էլ աշխատում են։ Ես կնշեի լավագույն ջյուդոիստներ, վետերաններ, որոնցով սկսվեց մարզաձևի զարգացումը մարզում, դրանք էին Կարապետ Դեմիրյան, Վրեժ Ապրեսյան, Արմեն Գալոյան, Հայկ Սարգսյան, Արսեն Մարտիրոսյան, Վրեժ Ապրեսյան և շատ-շատ է։ Խոստումնալից ապագա ունեցող ջյուդոիստների մասին էլ խոսեց մարզադպրոցի տնօրեն Կարիկ Մարանդյանը։ Հայաստանի Եվրոպայի առաջնությունների բազմակի չեմպիոններ, անվանի մարզիչներ ու վետերաններ, չի մոռանում նաև վերջերս գրանցած նվաճումների մասին։ Վերջերս ունեցանք նաև յուրախություն մեզ ևս Եվրոպայի առաջնության հաղթող Ռոբերտ Մխիթարյան, մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Արտյոմ Մելքոնյան։ Միջոցառման հանդիսավոր բացմանը ներկային մարզադպրոցի նախկին մարզիչ, Վանաձորի փոխքաղաքապետ, ջյուդոյի մարզիչ, վետերան Նորիկ Սարդարյանը, վաստակաշրջան մարզիչ Սարիբեկ Ավետյանը և մի խումբ վետերան ջյուդոիստներ, որոնց Հայաստան մարզընկերության մարզադպրոցի կողմից հուշանվերներ հանձնեց ընկերության Վանաձորի մասնաճյուղի նախագահ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ռուդոլֆ Խաչիկյանը։ Ռուդոլֆ Խաչիկյանը
Հանդիսավոր արարողությանը հաջորդում է պատանիների բացառաշնությունը։ Մրցաշարային մասնակցում է Վանաձորի, Երևանի, Գյումրու, Մարալիկի, Ալավերդու, Տաշիրի 10 մարզական կազմակերպությունների շուրջ 160 պատանի ջուդոյիստ։ Մրցակցության արդյունքում ծանրքաշային կարգերի մրցանակային տեղեր գրաված յուդոյիստները պարգևատրվում են մարզադպրոցի համապատասխան պատվոգրերով և մեդալներով, հաղթողները նաև գավաթներով։ Հիմային մրցապայքարում կրտսեր տարիքի պատանիների հաղթող ճանաչվեց Գյումրու օլիմպիական հերթափոխի թիմը, իսկ ավագ տարիքայինների մրցավեճում Հայաստան մարզական միության Ստեփան Սարգսյանի անվան մարզապալատի թիմը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա մոլորակի հավելվածը կանանց միամսյակը շարունակվում է, օրվա շնորհավորանքը Լոռու Մարզպետանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանից, օրվա կինը Հրիպսի Մեշահինյան։ Սրտանց շնորհավորում եմ մեր կանանց և աղջիկներին, մեր մայրերին, մեր քույրերին միամսյակի կապակցությամբ և ցանկանում եմ, որ ոչ միայն միամսյակի ընթացքում, այլ տարվա ամբողջ օրերին մեր մայրերը և քույրերը միշտ ճպտան, լինեն առողջ, լինեն երջանիկ, քանզի հայոց պատմությունը ցույց է տվել, որ հայկինը միշտ եղել է իր ընտանիքի հենասյունը, հայկինը միշտ եղել է հայ տղամարդու կողքին ցանկացած ժամանակահատվածում, ցավոք եղել են ժամանակահատվածներ, երբ որ հայ տղամարդը եղել է ռազմիդաշտում և ընտանիքի ամբողջ հոգսն ու ծանրությունը եղել է հայ կնոջ ուսերին։ Եվ պետք է նշենք, որ միշտ էլ դա պատվով են կատարել մեր հայ կանայք և աղջիկները, փոխարինել են տղամարդկանց ցանկացած պարագայում, այդ թվում նաև հենց պատերազմի դաշտում։ Եվ դրա համար մեր կանայք ուրեմն ամուր են, տոկուն են, և չնայած այս ամենին երբեք չեն կորցրել իրենց գեղեցկությունը, իրենց կանացիությունը, և այդ առումով կարող ենք նաև նշել, որ նրանք բացառիկ են ամբողջ աշխարհում, և օգտվելով առիթից եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, ցանկանալով նրանց այսուհետ միայն ուրախության արցունքներ։ Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Հայտնի երգի այս տողերը իրենց բացատրությունն են ստանում, երբ հանդիպում ես մարդկանց, ովքեր ասեսի վերուստ տրված տաղանդ ունեն գրավելու, լցնելու միջավայրը ուրախությամբ և լույսով։ Չվախենանք ասել, նախագծի ամենալուսավոր կնոջ հարկի տակ ենք։ Արդարության առաջ չմեղանչելու համար ասենք նաև, որ վերջինս մեզ սպասել էր երկար, իսկ ուշացումը պայմանավորված էր նկարահանումներով։ Կինը խոստովանում է, աշխարում ոչինչ ու ոչ ոքի չի ատում, բայց սպասելն ատում է։ Սպասել էր ու հյուրընկալեց, այնպես ասես, մենք ժամանակին էինք հասել։ Հրիպսի Մեշահինյանի հարկի տակ եք, ուրեմն մոռանում եք ամեն բան։ Կյանքը գեղեցիկ է, ամենուր սեր է ու մի խորհրդավոր ջերմություն, մի անբացատրելի ուժ, որ ստիպում է սիրել կյանքը։ Մի խոսքով, սիրո աղբյուր, մաքուր երազ, մնում է կյանքում ընդմիշտ ուրախ մնալ և միշտ լինել պայծառ ու ջինջ։ Կյանքում անմիշտ ուրախ մնալ և միշտ եղիր պայծառ ու ջինջ, ամբողջ մի կյանք սիրով կտամ ես քեզ համար, գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չգնաք երազ, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս շնաք երազ, Արեգակին պետք է հեռվից նայել, կայրի եթե շատ մոտենաս, դ
Այստեղ մինչ հեռուստադիտողը ևս ջերմանում է ու անգամ էկրաններից այն կողմ ապրում է այն, ինչ մենք ապրեցինք, ներկայացնենք կնոջը։ Ներկայումս Ռիպսիմե Շահինյանը ղեկավարում է Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցը։ Այս պաշտոնը կինը ստանձնել է 2003 թվականին, իսկ մինչ այդ երկար տարիներ ղեկավարել է Օձունի արվեստի դպրոցը։ 1971 թվականից սկսած աշխատանքային կենսագրությունը ներառում է նաև տեսական առարկաների մասնագետի աշխատանքը։ Շահինյանն այն բացառիկ կանանցից է, ով կյանքը սիրով նվիրել է աշխատանքին ու միևնույն ժամանակ հասկացված է եղել ընտանիքում։ Լավ ամուսին ունեմ, որը կարողանում է հանդուրժողաբար տանել, ասենք, իմ ծանրաբեռնվածություն աշխատանքի վայրում։ Դա միշտ շեշտադրվում է, որ ավելին եմ եղել աշխատանքիս համար, քան թե ընտանիքիս համար, ես անկեղծորեն կարող եմ ասել դա։ Իրոք շատ նվիրված եմ եղել իմ աշխատանքին, անչափ սիրում եմ իմ աշխատանքը։ Եվ մի շատ կարևոր խորհուրդ արդեն եկող սերունդների համար. աշխատանքը իսկապես պետք է սիրել, կնոջ օրինակը առավել քան ուսանելի է։ Երբեք չեմ կապել աշխատանքս աշխատավարձի հետ, երբեք չեմ նայել, թե ժամը երբ է վերջանում աշխատանքային։ Հիմա արդեն կանանց տոների մասին, հարցին, թե ումից է կստանում առաջին շնորհավորանքը մարտի 8-ին, Շահինյանն ասում է, որ ամուսնուց։ Իդեպ, սիրելի տղամարդուց մշտապես սպասում է ամենացանկալի ծաղիկը՝ Կարմիր Վարդ։ Կնոջ ուրախացնում են նաև զանգերը, որոնք նա ստանում է իր ղեկավարած կառույցներում աշխատած կանանցից։ Չէր կարող չուրախացնել նաև Դիանա Մարտիրոսյանի այցը, որը թեև առաջինն էր, բայց հաշվի առնելով ստացած տպավորությունները, հավանաբար ոչ վերջինը։ Նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լորու Մարզպետարանի կինը ընդունում է շնորհավորանքները նաև խաղարկության արդյունքում շահած նվերը՝ Պայուսակ, որը տրամադրել էր Գագոր բրենդային խանութ սրահը։ Հիմա լսում ենք շնորհավորանք ու բարեմաղթանքներ Ռիպսիմե Շահինյանից։ Կցանկանայի, որպեսի միշտ լինեն տղամարդկանց կողմից ուշադրության կենտրոնում, գարնան այս գեղեցկությունը միշտ նրանց մեջ պահպանվի, ինչ կարող եմ էլ ցանկանալ, առողջություն, երջանկություն։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 15-րդ օրը, առջևում է ևս 15 օր ու նույնքան անակնկալ։ Crystal Pharma-Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպումը նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյանց սրա։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։
Մարզային լրահոսը սպառվածը, մենք ձեզ մաղթում ենք խաղաղություն և միայն բարի լուրեր։ Հաջողություն։